տեսնենք Ռոստամ Օզմանյանին։ Ռոստամը հոկտեմբերյանից է։ Համեցի Ռոստամ, տեսնենք ինչ ենք լսելու, ինչ ես կատարելու։ Ժողովրդական երգ։ Ժողովրդական երգ, խնդրեմ, լսենք։ Իդեպ, դու նախապես չասացիր, ես էլ չներկայացրի, ես դի ազգի ներկայացուցիչ ես, խնդրեմ։ Thank you.
ar dinia e roja arcatem șau pe pedamenu hnajmatem liu dinia e maranaim chermo dinia e nachm jnati we liu dinia e maranaim chermo dinia e nachm jnati mai shirinadlem Kelo kafam, da duana jaman.